Լիդերատորներ, շնորհակալ ենք ներկայացնելու համար եւ հուսաբանելու մեր նպատակը Աֆրիկի եւ այս լավերի հնգամյա զարգացման ծրագրի որոշ կետերն են եւ մենք վերջին 10 օրերի ընթացքում բազմաթիվ կետերի մասին խոսել ենք, կարևորագույն կետերի եւ հիմնախնդիրների, որոնք ցավոք ծրագրի քաղաքային իշխանության կողմից ներկայացված հնգամյա զարգացման ծրագրում ինչպիսիք են օրինակ լատների փոխարինումը, ոչ թե նորոգումը, որի հետ կապված հոդված կար, տրանսպորտային ցանցը, որը ինչի անում և ուղղված է ամենամեծ օպերատոր հանգույցների կառուցումը, ստորհետնյա վերգետնյա անցումների կառուցումը, ստորհետնյա ավտոկայանատերները, այսինքն այս բոլոր կետերը դուրս են մնացել հնգամյա զարգացման ծրագրից և մենք արդեն բազմաթիվ անգամներ և հարցազրույցներով և բանավեճերով խոսել ենք սրա մասին, բայց այսօր մենք մի շատ կարևոր հայտարարություն ենք անելու կապված հնգամյա զարգացման ծրագրի հետ, որովհետև մենք այստեղ տեսնում ենք օրենքի խախտում, որը եւ կներկայացնի պարոն Խաչակյանը։ Շնորհակալություն։ Ես նախ մասնավորեցնեմ տրանսպորտի հետ կապված եւ այդ փոփոխությունները, որոնք իրականացվել են։ Նախ գիտեք, որ քաղաքում ստորգետնյա եւ վերգետնյա ավտոկայանատերիների կառուցումը քրիտիկական խնդիր է, մեքենաները շատացել են, դրա մասին խոսում են բոլորը, եւ պետք է քաղաքային իշխանությունը սրան արձագանքել։ Եվ մեր ընդունած հնգամյա զարգացման ծրագրում 2018 թվականի այս կետը առկա է։ Առկա է նաև մի շարք տրանսպորտային հանգույցների վերաբերյալ կետեր, այնպիսիք, ինչպիսիք էին Հայրենիքի այդ խաչմերուկում գտնվող հանգույցը, որը պետք է բեռնաթափվեր Կրկեսի մոտ եղած հանգույցը, 4 տարքի վթարային շենքերի վերաբերյալ հնգամյա ծրագրում ևս հստակ նշված էր, որ պետք է բնակիչները վերաբնակեցնեն 4 տարքի վթարային շենքերի, և մեզ ներկայացվել է հնգամյա զարգացման ծրագիր, այն դրվել է հանրային քննարկման, որտեղ նշածս կոնկրետ կետերը պարզապես բացակայում են։ Առկա է որպես հիմնախնդիր, որ ունենք այսպես խնդիր, բայց որպես ծրագիր, որ պետք է իրականացվի, այս մասով այն ինչ եղել է, դա դուրս են բերում։ Եվ մենք մտածեցինք, որ այդպես հնարավոր չէ, երբ ծրագրում նախատեսում ես երկարաժամկետ ծրագիր, և ընթացքում այդ ծրագրից ինչ-որ կոմպոնենտներ ես անում, և սկսեցինք ուսումնասիրել մեր իրավական ակտերը։ Երևանի կառավարման վերաբերյալ 2 հիմնական օրենք կա՝ տեղական ինքնակառավարման մասին օրենքը և Երևան քաղաքում տեղական ինքնակառավարման մասին օրենքը։ Քաղաքապետարանը 18 թվականին, երբ նոր իշխանությունը ձևավորվեց, առաջնորդվել է տեղական ինքնակառավարման մասին օրենքի 82-րդ հոդվածով և ընդունել է հնգամյա զարգացման ծրագիրը, այն ծրագիրը, որի մասին ես խոսեցի, որտեղ արկային այդ կետերը։ Հիմա 1 տարի անց բերում են փոփոխություն, բայց չեն նախատեսում, և ես համոզված եմ, որ չեն նայել այս կետերը, հետևյալ մանրամասնությունները, և ասում է հետևյալը. համայնքի զարգացման հնգամյա ծրագրի իրականացման վերաբերյալ, համայնքի ղեկավարի ներկայացած հաշվետվությունից հետո 1 ամսվա ընթացքում հնգամյա զարգացման ծրագրում փոփոխություններ կամ լրացումներ կարող են իրականացվել համայնքի ղեկավարի, համայնքի հնգամյա զարգացման ծրագրում ավականում ներկայացվելուց հետո։ Եվ նայում ենք, թե ինչ է ասում Երևանի տիմորենքը, ասում է, որ Երևանի զարգացման ծրագրի իրականացման խոչընդոտող հանգամանքների իհայտ գալու դեպքում քաղաքապետը կարող է նախաձեռնել Երևանի զարգացման ծրագրում փոփոխությունների կատարում։ Հիմա մենք հասկանում ենք, որ այս մասով որևէ խոչընդոտ, որ կարող է լինել, չկա, և չի պահպանվել տեղական ինքնակառավարման մասին օրենքի 82-րդ հոդվածի մատնանշած սկետը, որով քաղաքապետը կարող է փոփոխել հնգամյա զարգացման ծրագիրը, բացառապես այն դեպքում, երբ ներկայացնում է հաշվետվություն և ասում, որ ես ունեմ օբյեկտիվ խնդիր և չեմ կարողանում այդ կետերը իրականացնել։ Մենք դիմելու ենք այսօր քաղաքապետին, հարցումը պատրաստ է ներկայացնելու ենք, պահանջելով պարզաբանումներ այդ խոչընդոտների վերաբերյալ, որովհետև եթե նույնիսկ մենք չսպասենք եկող տարվա մինչև մարտ ամիսը հաշվետվության ներկայացնելու, ինչը պահանջում է տեղական ինքնակառավարման մասին օրենքը, Երևանի տիմորենքում հստակ ասվում է, առանց հստակ պարզաբանման օբյեկտիվ խոչընդոտների հնարավոր չէ փոփոխություն իրականացնել։
Բացի սա, մենք հիշում ենք, որ բազմաթիվ դրվագներ կային նախընտրական շրջանի խոստումներից, որոնք հնգամյա զարգացման ծրագրում չեն տեղայնացվել, բայց այն խոստումները, որոնք քաղաքապետը տվել էին նախընտրական շրջանում, թող հետաքրքրվեն իր քաղաքական թիմի ներկայացուցիչները։ Մեզ հետաքրքրի հնգամյա զարգացման ծրագիրը, որպես իրավական փաստաթուղթ, ավականի կողմից ընդունված փաստաթուղթ, որը ենթադրում է Երևանի զարգացման հստակ ծրագիր և որի այդ կետերը քաղաքի համար կենսական նշանակություն ունեն։ Եվ հիմա առանց պատճառաբանությունների և պարզաբանումների օրենքի խախտման դրել են հանրային քննարկման, որպեսզի դեկտեմբերին այն ներկայացվի։ Ես կարծում եմ, եւ մենք մեր խմբակցությունով դա պնդելու ենք, որ այն չպետք է քննարկվի դեկտեմբեր ամսին, քաղաքապետը սահմանված կարգով պետք է ներկայացի հաշվետվություն մինչև 2020 թվականի մարտի 1-ը, որից հետո, եթե նա կարողանա հիմնավորել, որ օրինակ Հայրենիքի Խաչմերուկում հանգույց, նոր ճանապարհային հանգույց կառուցելու հետ կապված խոչընդոտներ են առաջացել, նոր այդ դեպքում հնարավոր լինի այդ փոփոխությունը նախագծի իրականացնել։ Ես կարծում եմ, որ որոշել են քննարկվող բյուջեի և հարակից այլ փաստաթուղթերի հետ դա ներկայացնել, բայց եւ նայել են, թե ինչը քաղաքային կառավարման տեսանկյունից թեթև կլինի իրականացնել և հետ են կանգնել իրենց իսկ տված խոստումներից, որովհետև նշածս կետերի զգալի մասը, ասենք բոլորս գիտենք, որ 4 կարգի վթարային շենքեր շատ կան Երևանում։ Հնգամյա զարգացման ծրագիրը 18 թվականին ընդունվեց, որ պետք է վերաբնակեցման ծրագիրը իրականացնի։ Հիմա հնգամյա զարգացման ծրագրում թողել են միայն ամրացման աշխատանքներ և վարձակալության տրվող գումարներ։ Ես հիշեցնեմ, որ քաղաքը մի քանի շենք վերաբնակեցրել է սեփական համայնքային միջոցներով, և թող որևէ մեկը իրենցից չպնդի, որ մենք սեփական միջոցներով դա չենք կարող իրականացնել։ Պարոն Խաչակյան, երեկ հայտարարել էիք, որ նախկին պատգամավոր գործարար Սամվել Ալեքսանյանը կամազներ է նվիրել քաղաքապետարանին, այդ տեղեկությունը հաստատված տեղեկություն է։ Երևի դուք արդեն իսկ խոշոր սեփականատեր պարոն Ալեքսանյանի մասին եք ասում, որովհետև հիմա մեր կառավարությունը այլևս չի ընդունում նրան որպես նախկին հանրապետական գործարար, երբ ես կարող եմ ասել, որ իր մասով հստակ է, քանակությունը չեմ կարող հստակեցնել, եւ հույս ունեմ, որ քաղաքապետարանը դա կհաստատի, բայց ինձ ապշեցնում է այն հանգամանքը, որ այն խմբակցությունը, այն ուժը, որը յուրաքանչյուր հաջորդ եկած բեռնատար մեքենան նկարում եւ Facebook-ում տարածում է, այսօր չի ցանկանում առադառնալ այդ հարցին, թե ի վերջո